Զգուշացեք սկսնակ դիլետանտ հոգեբաններից, հատկապես այն դեպքում, երբ դիմել եք ինքնագնահատականի բարձրացման խնդրով կամ որևէ այլ խնդրով, բայց կարիք է եղել աշխատել ձեր ինքնագնահատականի վրա։ Ամենայն հարգանքով եմ մոտենում հոգեբանությանն ու ոլորտում կայացած լուրջ մասնագետներին, որոնց շարքերում նաև լավ ընկերներ ունեմ։ Ես խոսում եմ դիլետանտների մասին, որոնց մոտ ձեր ինքնագնահատականի բարձրացման արդյունքում կարող եք հանկարծ դառնալ անտակտ ու հանրության կարծիքը ոչ թե հաշվի չառնող, այլ սեփական նախաձեռնությամբ դիմացինին տրորող ու դա նորմալ դիտարկող հիվանդագին պացիենտ։ Նման մարդիկ, եթե մինչ դիլետանտ հոգեբանի մոտ այցելելը ընկճված էին, նրանց հեշտ էր մանիպուլացնել, ճնշված էին, ունեին բարդույթներ, չէին հավանում իրենց արտաքին տեսքը, իրենց կյանքը, ապա չկայացած հոգեբանի հետ հանդիպելուց հետո պատկերը կտրուկ փոխվում է, բայց ոչ թե դեպի դրականը, այլ բացասականը, թե իր, թե հանրության հանդեպ։ Իրենք դառնում են մարդկանց գլխին պատուհաս բառի ուղիղ իմաստով։ Ասեմ, թե ինչ են անում չկայացած հոգեբանները նման մարդկանց հետ։ Նրանք սովորեցնում են ոչ թե ապրել առանց հաշվի առնելու հանրության կարծիքը կամ ճնշվելու դրանից, այլ ուղիղ հակառակը, ապրել առանց պատասխանատվության զգացումի, սեփական անշնորհքությունների ու անտակտությունների համար։ Այսինքն, երեք քեզ ճնշում էր հանրության կարծիքը, դու լռում էիր, հիմա դու էլի կարող ես հիմարություններ անել ու կոպտել մարդկանց, բայց դու ոչ թե գրեհիկ ես, այլ ընդհանրապես գծում ես քո սահմանները։ Զգում եք տականկության հետաքրքիր ձևափոխումը։ Ասում եմ, ես ոչ թե անշնորհք եմ, այլ ոչ հարմար եմ ուրիշների համար։ Պատճառը գիտեք ո՞րն է, որ իրենց հոգեբան կոչող դիլետանտները շփոթում են էմպաթիան պրոֆեսիոնալիզմի հետ։ Նրանց թվում է, եթե իրենք կարող են հասկանալ դիմացինի հոգեվիճակն ու ապրումակցել, որը հենց էմպաթիան է, ուրեմն սա բավարար է։ Այլևս պրոֆեսիոնալիզմ պետք չէ խորհուրդ տալու համար այցելուին, թե վերջը ինչպես պիտի դուրս գա այս իրավիճակից։ Իրեն թվում է, թե այցելուի չընդունված ու չգնահատված վիճակի դեպքում ախտորոշում չկա։ Ճիշտ ուղղությունն էլ այն է, որ ասի գնա միայն դիմացինի կյանքն ու շահերը անտեսիր ու ապրիր։ Արդյունքում մարդը եկել է քեզ մոտ այնպիսի խնդրով, որի գլխավոր մեղքը հենց ինքն է ու իր աղբ բնավորությունը, բայց քո մոտից հեռանում է համոզված, որ ինքը ընդամենը բարդ անձնավորություն է, որին ոչ ոք չի հասկանում։ Ինքը սիրում է լողալ հոսանքին հակառակ, սիրում է ազատություն։ Թե չէ մնացածի խելքն էլ գնում էր ստրկության համար էլի։ Այդ գիտեք ինչի է նման։ Այն որ գուշակները նայում են իրենց մոտ եկած զոհին ու հիասթափված լամայի հայացքով ասում են. «Հա, տեսնում եմ, ձեր տան մեջ դու Աստծո տված ես»։ Յանի ընտանիքի մյուս անդամներին էլ սատանեն էր առաքել, հա, միայն ինքն է Աստծո տված։ Վերադառնանք մեր չգնահատված այցելուին։ Ինչ է կատարվում դիլետանտ հոգեբանի մոտից գնալիս։ Նոր, թարմ մշակված ներաշխարհող մարդը գնում է ու օրինակ կողակցին ասում է. «Դու բռնարար ես, որովհետև ինձ դուր չի գալիս ոնց ես շնչում», բայց իրեն դեգրադացնող իբր հոգեբան բլոգերը իր հարմարավետ սենյակում նստած այս մանրամասները չի իմանում։ Նա պատկերացում անգամ չի ունենում, որ իր մոտ այցելության արդյունքում, ավելի ճիշտ այցելության պատճառով ընտանիքներ են քանդվում, աշխատանքից հեռացվում են մարդիկ, որովհետև դարձել են անկառավարելի, անշնորհք ու տականք, կամ երեխաները դադարել են խոսել իրենց ծնողի հետ։ Չեն իմանում, որովհետև հաճախորդը հաջորդ սեանսին հպարտորեն ասում է. «Ես իմ սահմանները պաշտպանեցի, ինչպես դուք էիք սովորեցրել, ու հիմա ինձ համար ավելի լավ է»։ Դե քեզ համար լավ է, իհարկե, ոչ ոք չի համարձակվում նույնիսկ ցույց տալ այն աղբը, որը շպրտում ես մյուսների վրա, որովհետև դու ներողություն եմ խնդրում, թքած ունես դիմացինի վրա։ Այսպիսով իբր հոգեբանը գոհ է, այցելուն գոհ։ Գնացինք մեր գործերով։ Սա ոչ թե թերապիա է, այլ մասնագիտական հանցագործություն։ Հոգեբանի աշխատանքը միայն նստել ու գլխով անելով լսելը չէ, այլ տեսնել մարդու խնդիրն ու հասկանալ, թե դրանից որ մասն է ինքը ստեղծում, ինչպես է դա ազդում ուրիշների վրա, որից հետո մյուսները սկսում են խոսել ու գործել իր դեմ, եւ հետո առաջարկել այցելուին գիտելիքներ, հմտություններ, որպեսզի վերջինս կարողանա կարգավորել իր իսկ ստեղծած խնդիրն ու հետևանքները, կրել պատասխանատվություն սեփական վարքի համար, հետո նույնը սпасել դիմացինից։ Երբեմն պետք է մարդուն ասել այս խնդիրը քոնն է ու դու պիտի փոխվես, ոչ թե դու ուրիշ ես, քեզ պարզապես չեն հասկանում։ Իրական թերապիան ոչ միայն սահմաններ պաշտպանելու մասին է, այլ գիտակցել, թե ինչպես ես ազդում ինքդ քեզ վրա քո վարքագծով ու սպասելիքներով, հետո ազդում նաև ուրիշների վրա ու ինչու է այն քեզ կամ նրանց ցավեցնում։ Իսկ առանց այս ամենի դու ոչ թե հոգեբան ես, այլ թանկարժեք ընկերուհի, ով փողի դիմաց կարող է հմտորեն վնասել ուրիշների կյանքերը։ Կարողացեք ճիշտ ընտրել մասնագետ կամ ընկեր, ղեկավար եւ այլն։ Իսկ թե ինչպես ճանաչել դիմացինին, բաժանորդագրվելու համար դուք գիտեք ինչ անել։